Բարի գալուստ Evilnet, աղավարում հյուրընկալել եմ հարաբեություն քուսակցյան նախագահ Արամ Սարգսյանին։ Բարձրдис պարոն Սարգսյան, շնորհակալ եմ հավեր ընդունելու համար։ Պարոն Սարգսյան, վերջերս անդամական խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը հետևալ հայտարությունն արեց, այսինքն հայտարարեց Արցախից հայկական զորքերի դուրսբերման մասին։ Մի մասը սահան գալես որպես, չգիտեմ, դավաճանության հավասար մի բան, մի մասը քննադատեց, իսկ մյուսը փորձեց հասկանալ։ Ձեր պատկերացմամբ եւ ձեր ընկալմամբ ինչու այդ մասին հայտարարվեց հատուկ հենց հիմա։ Նախ հասկանային եսելեմ շնորհակալ որ հրավիրել եք։ Կարծում եմ բանկային գործընթացի այս փուլում, երբ որ Ադրբեջանը անդադ պնդում էր եւ թե Մինսկի խմբի երանախագա ու երկրներին առանձին-առանձին բողոքել էր եւ թե ԵՄ-ի ներկայացուցիներ բողոքել, որ Հայաստանը պարտավորություն ու ներձողքերը հանելու, բայց առ այսօր չի հանել, որպես դրան պատասխան, այդ պատասխանը հնչեցված Հայաստանի անվտանգության խորհրդի կարտուղարի կողմից, կարծում եմ այդ տեքստուններ ուղակի պատասխանելու, որովհետև Ալիևը դա ներկայացրել էր Ամսինի փաստաթղթի պայմանները կատարելուն ուղված Հայաստանի չարաշգորцоغությունների ցանկում, Հայաստանն էլ արդարացավ, որ а մենք 얘 կատարում ենք ու արդեն կատարել վերջացրել ենք իսկ որ այդ խնդիրը կա այո այդ խնդիրը ամսինի փաստաթղթում նշված կա ուղղակի այդ փաստաթղթը ուսղալիք կարթալեր պետք է դեղ որևէ նորություն չկա մեր ժողովուրդներ գիտեր որ այլևս նույնիսկ એમ որ ասում էին Ժիրիբյովկով Ղարաբաղ գնում էին զոդնորակոչիկներ, այլև նույնիսկ այդ վիճակահանության ժամանակ Արցախը չկար չէին ալու։ ես ամեն ինչը մեր ժողովրդից գախնի չեր եւ այդ բարձեր։ այդ patriotizmi հետ évankher, patriotizmi արդյունքում ստացված են իրավիճակներ, որոնում պիտի լուծումներ գտնենք եւ որի լուծումների շուրջ է որ Հայաստանի քաղաքական դաշտը պիտի մտեցումներ ու տեսակետներ ասի։ Մի կողմից Հայաստանը հայտարարում է որ Արցախից դուրս է բերում ձորքեր, բայց մյուս կողմից երբոր Պետական աշխտնաններին հարցնում ենք, ասում ենք, հայաստանը շարունակում է մնալ Արցախի ավտոնոմության երիաշխարը, ասում են, այո։ Դա ինչպես կարող է եղի ու նнад երբ հզորքերը դուրս են զերում, բայց մյուս կողմից հայտարարում են, որ ավտոնոմության երիաշխար է։ Շատ բնական է այդ մտածեցումը, որովհետև Արցախի հիմնակ հartsի լուսումը ուզում է Ադրբեջանը, թե ոչ, եւ ընդհանրապես որևէ երկիր ուզում է թե ոչ դրա վերշնական լուսումը՝ ըստիտա Մինսկի խմբի երյակը այսինքն միացյալ ազգերի կազմակերպությունը էլ պատվիրակել է եւ դրա իրակ, իրավական լուծումը այդ մարմնում է։ Այդ մարմնում Արցախի արцоղ բանակցողը Միջքի խմբի երկրակում Հայաստանն է, որպես այդտիսին, որը ներկայացնում է Արցախը հետեւաբար բանակցային ենթատեքստում Արցախի անվտանգության պատասխանատուն այո Հայաստանն է որը ներկայացնում է Արցախը էլ բանակցություններով, Մինսկի խմբի շրջանակներով։ Իսկ ովքեր թե Հայաստանին թե Արցախին միակ լուսման, զեռնատու տարբերակը Մինսկի խումբն է անկախ նրանից ու մենք շահեկան են թե ոչ շահեկան, մեզ դա շահեկան է, եւ մենք ամեն ինչ պիտի անենք, որ խնդիրը վերադարձնենք Մինսկի խմբի շրջանակներ։ Եվ բਾਰੇ բախտաբար այդ առումով մենք ունենք համախոհ երկրներ, թե Միացյալ Նահանգները, թե Ֆրանսիան բազմաթիվ անգամներ հայտարարել են, որ իրենք կողմ են Մինսկի խմբի շրջանակներում աշխատելու նաեւ Ռուսաստանի հետ։ Եվ թե Ռուսաստանը չի ասել, որ ինքը դեմ է Մինսկի խմբին, ինքնոցել է ուղակի իրեն դուրս են դրել, եւ նաեւ Ռուսաստանի նախագահը, նա վերջին Փաշենյան-Պուտին հանդիպման ժամանակ հաստատ հդտում նշել ե Մինսկի խմբի մասով, այնպես որ կարծում եմ, խնդիրը Մինսկի խմբի շրջանակ վերադառնալու է ու Հայաստանը բանակցելու է Արցախի շائرից ելնելով։ Որքանով է հավանական նոր պատերազմը։ Նոր պատերազմը բացառել հնարավոր չի, բայց ես 90 եւ ավել տոկոս, եթե կարելի այդպես ասել, իհարկես մտտavor զգայական հենքի վրա եմ ասում համոզված եմ որ այդ պատերազմը հնարավոր չի եւ դա կարող եմ հիմնավորել երեք հիմնական պատճառներով առաջինը դա ռուս-ուկրաինական պատերազմն է որում քաղաքակիրթ աշխարհը միավորվեց միջազգային օրենքերին դեմ գնալու եւ այլ երկրի սուվերեն տարածքներ խurջելու գաղափարին այսինքն կա գաղափար որը միջազգային օրենքներով ամրագրված է եւ այդ այդպես է թե այդպես չի, բայց այդ 40 եւ ավելի երկրները համախմբել են այդ ղաղապարի շուրջ։ Հետևաբար այն ինչ որ չի կարելի Պուտինին, չի կարելի նաեւ Իլհամ Ալիևին կամ Էրդողանին։ Կարծո՞մ եք։ Կարծում եմ, այո։ Հետևաբար Իլհամ Ալիև ներողություն եմ խնդրում, հիմա շատ մեծ կարևորություն է ստացել իրենց համար գազը փորձում վաճառել Եվրոպային ավելի շատ էներգոճգնաժամի լուսմանը մասնակցել։ Երկրորդ պատճառը հենց դա է, որ ուզում էին նշել, որ Իլհամ Ալիևը Հեդար Ալիևի որդին է եւ ինքը չի գնալու այս բոլու պատերազմի, հենց այն պատճառով, որ Ալիևը Ադրբեջանը շատ լուրջ գազային ռեսուրսներ ունի եւ այդ գազային ռեսուրսների շահագործումը հստակ թիվեմ ասում, սա տեղեկատվություն է, ոչ թե ենթադրություն 10 միլիարդը ներդրում է ուզում մի այն նոր մարգավայրը ծացելու համար։ Եվ վերջին Եվրոպայի հետ բանակցություններում իրենք խնդրել են այդ ներդրումն անել։ Այստեղ նաև տեխնոլոգիաների խնդիր կա, որովհետև ծովի տակից գազը հանելը ուրիշ լրացուցիչ տեխնոլոգիաներ է պահանջում միայն փողը բավարար չի։ Ու այդ տեխնոլոգիաները ունեն եվրոպացիները։ Իսկ եվրոպացիները Իլամ Ալիևին ասել են, որ դա իրենց համար լուրջ գոմար է և նոման գումարներ ներդրեն ներդնելու համար ա, իրենք պիտի երաշխիքներ ունենան, որ տարածաշրջանում պատերազմ չլինի։ Հետևաբար տարածաշրջանի եղած խնդիրները պիտի լուծվեն մի միայն բանակցային ճանապարով։ Իսկ բանակցային ճանապարով այն խնդիրը, ինչ ունի Ադրբեջանը, լուծվում է Մինսկի խմբով։ Եվ ես տեղեկություն ունեմ, որ ադ, Ադրբեջանը համաձայնվել է դրան Համաձայնվել է, որ խնդիրը պիտի լուծվի դարբերակով։ Ուղակի 1.5 բանակությամբ շրջանառներում, այո, ուղակի 1.5 բանակի Իլհամ Ալիևը բանակ ոչ միայն բանակցել է, նաև իր ժողովրդին հայտարարել է, որ չկա Ղարաբաղի խնդիր, ինքը դրել է մաքսիմումը։ Չկա Ղարաբաղի խնդիր։ Ու այսօր եթե ինքը հրաժարվում է ու սկսում է Մինսկի խմբով բանակցություններ վարել, իր այդ ամբողջ գործընթացը փլուզվում է։ Դրա պատճառը նաև վերջին, երբ որ հերախոսազրույցեր ունեցել Միացյալ Նահանգների պետ դեպարտամենտի քարտուղարի հետ մտոչումների տարածած հայտարարության տարբերություն կա եւ Միացյալ Նահանգները շեշտեցին որ այո թեման քննարկվել է այսինքն Իլհամ Ալիևը Ալիևի որդին է նաեւ հոկեբանական առումով ինքը չի գնալու դրան որտեղ իր հայրը վերցրեց 4.2 թե 4.6 միլիարդ եթե ճիշտ հասկանում եմ թող ինձ ներեն այն ժամանակ Գազային ու նավթային ռեսուրսները Բաքուջե հյանա գանկի <Ki> կոչելու <-Ko -Chel -u> համար հիմա 10 միլիարդի mm խնդիր է եւ Իլհամ Ալիեւը իր հոր ճանապարով է գնալու ինքն է նախընտրելու այդ գումարը ու ցանկացած մեկը այդպես էր նախընտրելու որտեւ պատերազմով 7 շրջաններ հետ վերադարձնել ինքը այդ վերադարձրել է ճանապարի խնդիրը արդեն լաչինում աղավնոյով եւ այլնով փորձում է լուծել հիմա ինքը կարող է այնքան հարստանալ որ տարածաշրջանում թե մեր թե ար Վրաստանի հետ կապված խնդիրները լուծել փողով։ Այսինքն՝ Ադրբեջանը պատերազմով խնդիրը լուծել է, ուզում է մաքսիմալ այդ պատերազմից ստացած արդյունքներից փոկել եւ հետագայում նաեւ այդ մեծ ներդրումն անելով ու եվրոպական շուկա մտնելով, ապա ընդհանրապես լուրջ շուկա մտնելով։ Ոչ թե խոսքը 20 միլիարդ խորանարդ մետրի mass-ն է, ինչը ստորագրեցին այդ ցանկությունները ավելացնելու համար։ Այդ 10 միլիարդը միայն հանումն է, գազի հանումն է։ Գազամուղի մասին չի խոսքը, գազամուղը ել ավելի ներդրում է ուզելու, որ այո, եթե նոր գազամուղ կառոցվի, նոր турբիններով։ Խոսքը այհենց սրան մասին է, դա ուզում է Եվրոպան դա ուզում է Միացյալ Նահանգներ, միանշանակ ուզում են։ Իրանք ուզում են միայն ռուսական ակհվացությունից դուրս գալ։ Ու 40-ից 60 միլիոն միլիարդ խորանարդ մետր գազ է դա արդեն լուրջ թիվ է անցած տարի ռուսաստանը 155 միլիարդ խորանարդ մետր գազ է վաճառել եվրոպա 40% այո այո այս լուրջ թիվ է եվրոպան ուզում է պատրաստ դնելու ուղղակի նման գումարներ դնելու համար պիտի վստահ լինեն որ պատերազմ չլինի իսկ ադրբեջանի այլևս պետք չի այդ պատերազմը Իրան պետք է լուրջ գումարներ, իրեն պետք է լավելի հարստանալ, իր պետք է իրեն պետք է որ իր բանկը ոչ թե 6-8 անգամ Հայաստանի բանկից ավել սպառազինված լինի, այլ 10-12 անգամ ու ինքը խնդիրներ չունենա անգամ Իրանի հետ, այնպես որ Իլամ Ալիևը ես ճանապարհն է ընտրվելու, եւ երրորդ պատճառը, որով համարում եմ որ պատերազմ չի լինի, դա 2003 թվականի Հուլիսին, 23 թվականին Հուլիսին Թուրքիայում սպասվում նախագահական ընտրություններն է եւ ես ֆոնին erdogan-ին պետք է ավելի շատ որպես ժողովրդավար, որպես դիվանագետ կերպարը առաջ տանել ընտրվելու համար, քան որպես ագրեսիայով ինչ-որ բաներ անելու, որովհետեւ եթե ինքը մտնում է այն ագրեսիվ ուղին, որով գնաց ռուսաստանը նույնանալով այս հարցի հետ, ինքը Այսօր աջակցության կարիք ունի ոչ թե Ռուսաստանից ընդդրություններում, այլ արևմուտքից եւ նաեւ այդ աջակցության համար է, որ ինքը համաձայնվել է հայ-թուրքականով Հայաստանի հետ նորից բանակցություններ սկսել, ճանապարհների մասին խոսակցություններ տանել եւ այլ եւ այլ։ Այսինքն է Էրդողանը Հայաստանի հետ սահմանները բացելու եւ այլնի խոսակցությունը արևմուտքին հաջoyanալու համար է որ անում է իրականում ինք այդ ցանկությունը։ Հետևաբար Թուրքիան է ձեռնատու դቺ այդ պատերազմը, բնականաբար Ռուսաստանին է ձեռնատու դቺ այստեղ։ Ռուսաստանին ձեռնատու է ինչ-ինչ առումներով այդ միջանցքը ունենալու վերահսկելի, ունենալ այդ միջանցքը, որ ինքը վերահսկի Թուրքիա, Ադրբեջան, Կապա Ռուսաստանին է պետք։ Եվ այդ կապը անցնի այնպեսի տեղով, որ կարողանա նաև վերահսկել Հայաստան-Իրան կամ Իրան-արևմուտք Եվրոպա կապը։ Այսինքն՝ Իրան այդ միջանցքը շատ պետք է ու ինքը մաքսիմալ արագ քանի ֆխնդիրը չի տեղափոխել Մինսկի խումբ, ինքը ուզում է այդ ֆխնդիրը լուծել։ Այո, բացի դրանից իր կապերը Եվրոպայի հետ ամբողջությամ կտրվել է եւ այդ տարածաշրջանը դառնում կարևորվել է։ Բայց Պարոն Սարոքսյան, ձեր վերլուծությունը ընդհանուր իրավիճակի, որ պատերազմ չի լինի։ Ա, բավական լավատեսական է այս իրավիճակում։ Չնայած նրան, որ իշխանության ներկայացուիչները եւ ձեր նախկին գործընկերները այդ առումով իրենց տեսակետները բավական, այսպես ասեմ, հորետեսական են։ ա, Մի քանի օր առաջ, առաջ այդմոմ Մարոկյաններ եւ ասում էր, նայ հետեւյալը, հիմա Հայաստանը շատ ավելի բարդ եւ ծանր վիճակում է, քան 2020 թվականի նոեմբերի 9-ից ամիջապես հետո, ակնարկելով այն, որ իրավիճակը շատ խառ խուլ է, անկայուն է եւ ամեն վարկյան կարող են լինել նոր չորս սրացումներ, որին Հայաստանը այս պահին պատրաստ չէ։ Եվ ասում եմ, որ ինչ բարթ վիճակում են, ենք մենք գտնվում։ Ա ինչու են երդեքում իշխանությունները նոմա մեսիջներ տալիս հասարակությանը։ Գիտեք, եթե հարևանը քեզ սպառնում է, դու պարտա դու պարտադիր էդ պիտի հաշվի առնես։ Եթե ինքը սպառնում է պատերազմով ու դու իշխանություն ես, ո՞ն դու պիտի էդ առ համար ես։ Եթե մոն Մարուկյան այսօր իշխանություն է եւ այն ինչ որ սպառնում է Իլհամ Ալիեւը, իսկ դա անում է հիբրիդային հիբրի պատերազմից ելնելով մաքսիմումը փոկերու եւ ճանապարհները բացելու առումով դրա համար, ինքը դրան կարեւորություն է տալիս։ Խնդիրը որ բանաքսային գործընթացում որոշակի զիջումների գնալու համար դարձ, ես չեմ կարծում, որ առաջիկա շրջանում բանաքսային այնպեսի փուլեր կան, որտեղ փաստաթուղթ են ստորագրելու և դրան պատրաստել է պետք։ Բացարձակ է դարձիկին, չեմ ցավոք է դարձիկին նման բան չկա, որ որոշակի հստակություն մցավի եւ կարողանանք ինչ-ինչ ուղություններով արդեն հստակ հասկանալ ինչ քայլեր են կանելու։ Դժբախտաբար թե հայ ադրբեջանական փոխհարաբերությունները, թե այ թուրքական հարաբերությունները այնպեսի փուլի մեջ են, որ կողմերը հակված են ժամանակ ձգելու։ Այստեղ արագացնելու խնդիրը տեսնում Ռուսաստանը, որը ուզում է ոչ թե խնդիր Մինսկի թխում տեղափոխելը, երկագում պայմանավորվածության հիմնական բոլոր կետերը այնինչ շահեկան է ստանա, եւ այդ առումով նաեւ դրան հակված է Ադրբեջանը, հակառակ դեպքում միջազգային խաղաղարների պահով Ադրբեջանը իարկե կողմ կլիներ որ այդ միջազգային խաղարարները կանգնած լինեին ոչ թե Ռուս այլ լինեին Բազմասկ, քանի որ այդտիսի ակնարկներ թե իրենց երկրում Մեծ Բրիտանիայի դեսպանո ուղիղ ասած թե Միացյալ Նահանգների պետական դեպարտամենտներ տեսակետին եւ թե ընդհանրապես ամբողջ բանակային գործընթացում իսկի խմբին Միսկի խնդրում այդ համաձայնության եկել եմ որ խաղարները պիտի լինեն բազմասկ և չպիտի լինեն այն երեք երկրներից ովքեր բանակցում են։ Ու եթե Հայաստանը համաձայնվել է ռուսական խաղապահերին, այդ հասկանալի է, է հապ կանտամենք տնտեսական առումով կապված եւ այլն, եւ այլ ադրբեջան չպիտի համաձայնի։ Հետևաբար Ռուսաստան, Թուրքիա, Ադրբեջան պայմանավորվածություն կա կոնկրետ թե Ղարաբաղի առումով։ Եթե ճանապարհի առումով եւ այս ֆխնդրով է որ Ադրբեջանը չի հակադրվում դրան։ Նաև իմ համար բացարձակ զարմանալի չէ, որ Աստանայի խմբի շրջանակներում, օրինակ, Ռուսաստանը առաջարկեց 170 կիլոմետր երկար գծի ճանապարհ Իրանից Պակիստանի հետ կապող եւ այլ այդ ճանապարհը կառուցել Ռուսաստան-Ադրբեջանով շողջանցելով Հայաստանը, որտեղ այս հայկական երկաթուղիները այդ բաժնետոմսերը իրեն ձեռքին են եւ իրենց երկաթուղին է, որը այդտեղից պիտի շարժվի, այսինքն Ռուսաստանի համար է սորվադրությամբ։ Ադրբեջանն ավելի հուսալի գործընկեր է, քան Հայաստանը։ Այսինքն Ռուսաստանը Հայաստանի ավելի շատ արևմտյան Ես րույթում եմ տեսնում, կան Ադրբեջանին, որը Թուրքիայի գործընկերն է, որը ՆԱՏՕ-ի սպառազինություն ունի։ Այսինքն իրենք ունեն ընդհանուր պայմանավորվածություն, որը բխում է երկուսի շահերից, անկախ նրանից, որ գլոբալ առումով տարբեր ուղությունների վրա, տարբեր խաղերով։ Դե գուցե նայ դա նաե պատճառը, որ Ադրբեջանի դեպքում երկաթողիi նկատի ունեմ հենց այդ կոմունիկացիաների mass-ով ինքը միայն Ադրբեջանի հետ գործ կունենա եւ Իրանի։ Իմ դեպքում, եթե խոսքը վերևից հյուսիսարավ երկաթողի mass-ին է, на Абхазия, Վրաստան, Հայաստան։ Բացարձակը, բացարձակը, դա չի իզո՞ւմ ասել։ Ես հասկանում եմ, որ Վրաստանի պարամետր շրջանցել է պետք։ Ա, տեսեք, այնտեղ 170 կիլոմետր է, ես զուտ տեխնիկական պարամետրերից եմ ելնում։ Այնտեղ 170 կիլոմետր պիտի վերանորոգի, եթե Իրանից մտներ Հայաստան, Միանալ Հայաստանով Մեգրիոմ այդ, որ պիտի 100-ը գրված է հաստաթուղթը։ Հայերը պիտի կառուցեն, իրենք պիտի կառուցեն։ Դրա գումարը դրվում է այդ գոյություն ունի։ Ունդամենը վերականգնման համար 60 կիլոմետր է։ 170-ը 60-ից մեծ է։ 3 անգամ մոտավոր։ Այո, բայց դա Ռուսաստանի հետ չի կապվում։ Եվ այդտեղից գնում է Ադրբեջան, Ադրբեջանով։ Ահա, վերևից։ Այո, այդտեղից գնում է Ադրբեջան։ Այդ մտնում է Հայաստան, Հայաստանից գնում է Ադրբեջան, Ադրբեջանից գնում է Ռուսաստան։ Այդ ավելի կարճ է։ Թող ավելի քիչ է դնել պետք։ Երկրորդ, Ռուսաստանը այս ազդեցությամբ Հայաստանն ու Ադրբեջանը ինչ որ կապում է իրեն, ու ելի վերահսկողը դառնում է ինքը։ Էն պարագայում Իրանից մտավ Ադրբեջան, ինքը որևէ ազդեցություն չունի, չէ՞։ Ադրբեջանը կթողի հետո Ռուսաստան կա, չի թողի Ռուսաստան կա, այդ ռուս-ադրբեջանական հարաբերություններից է։ Իսկ եթե որ մտավ Հայաստան, ինքը կթողի Ադրբեջան գնա, թե չի թողի Ադրբեջան գնա։ Այսինքն Իրան-Ադրբեջան կապը դառնում է Ռուսաստանի վերահսկողության խնդիր։ Սրանից քաղաքական առումով չօկտվելը բացարձակ անվստահության հետևանք պիտի լինի։ Բացարձակ անվստահություն։ Ինչը վստահում է Հայաստանին։ Միանշանակ, ինքը Ադրբեջանին վստահում է ավելի շատ, քան Հայաստանին։ Տխուր է, բայց սա է փաստը։ Իսկ ինչու է այդպես։ Գիտեք, բազմաթիվ հանգամանքներ կան այդ առումով, որը Ռուսաստանը հաշվի է առնում, որովհետև Ռուսաստանը մի վերջին շրջանում խնդիրները փորձում է լուծել նախքին իր ունեցած պատկերացումներով, ասենք Շոյգուն հայկա հայտարարում է, որ միևնույնն է մենք հետ ենք վերականգնել ու հետ ենք վերադառնալու սովետական միության սահմանները վերականգնելու ենք։ Դրանից բոլորիս ասում է, որ իմացեք մենք գալույենք, դուք չեք անկախացել եւ այլ Ռուսաստանը ցավալապաշտական, կայսրական նկկտումների դաշտ ե մտել ու այդ դաշտում ուզում է հաղթող դուրս գալ, ու այդ դաշտում իրեն ադրբեջանն ավելի հոգեհարազատ է։ Ինչու է հոգեհարազատ, որտեղ ադրբեջանն ու միջանացունները նույն կերպ չեն փոխվում, ինչպես իր երկրում։ Այն երկրում, որտեղ իշխանությունները չեն փոխվում։ Այդ երկրի իշխանությունները ավելի մոտ են Ռուսաստանի հետ։ Այսինքն, այն իշխանությունները, որոնք որոնք ժողովրդավարությունը դեմ են եւ հակաժողովրդավարական սկզբունքներով շարունակում են աշխատել, փոկրամասնությունների նման միمیانց օկնում են։ Դեսեք նույն Իրան, Ռուսաստան այդ կապը իշխանության Իրան աջակցության, իշխանությունը պահելու խնդրի վրա է։ Թուրքիա, Ռուսաստան այդ կապը Էրդողանի չփոխվելու անընդհատ մնալու եսկապի վրա է։ Իլհամ Ալիևը տարիներին ընթացքում չի փոխվում։ Պուտին ամբողջ Եվրոպայում Հարաբերությունները լավացում է ունեցել այս ղեկավարի հետ, այդ ղեկավարը փոխվում էր ինքը մնում էր։ Ինքը հասկացավ, որ լավ հարաբերություններ ունենալով Եվրոպայի ղեկավարների հետ խնդիրը չի լուծվում։ Կոնկրետ բաներ է անել պետք, որով կարող է ողնել ու որոշեց տարածներով խնդիրը լուծել։ խնդիր Այսինքն՝ ժողովրդավարների եւ ոչ ժողովրդավարների բաժանման խնդիր է դրված։ Միացյալ Նահանգների նախագահ Բայդենը ուղիղ ձևակերպեց այդ խնդիրը։ Եվ Նիկոլ Փաշինյանը գնաց այդ հանդիպման։ Նիկոլ Փաշինյան ինքը խոստովանել է, որ հեշտ չի եղել դրան գնալը։ Այսինքն ճնշումներ միանշանակ եղել են, միան եղ է, որ չպիտի գնաս կամ դու էստեղ ես, տեղես, կամ այնտեղ ես։ Բայց նաև այն, որ Նիկոլ Փաշինյանը հեղափոխությամբ էր եկել, իսկ հեղափոխությունoverline ինչ է նշանակում Ռուսաստանի համար, Ռուսաստանի իշխանությունների համար, չի կարող հեղափոխությամբ եկած մարդը վստահելի լինի Ռուսաստանի նախագահ Պուտինի համար։ Ուղակի չի կարող։ Կարծում եմ մենակ այդ անձնական չգիտեմ դիկտատորական նկրտումներն են որ նրանց այս ռուսաստանին կամ ադրբեջանին չգիտեմ ตุրքիային եւ այլ եւ այլ նրանք նրանց շահերի համակման հանգ, տեր են ստեղծում թե կոնկրետ շահեր են այդ պետությունների մեջ թե դուզ նույն ադրբեջանը եթե անգամ ադրբեջանը իրենց հոր հոգի ազատ է բայց դա չի նշանակում որ ադրբեջանը ադրբեջան ավելի քիչ սուվերեն է եւ տեղի է տալու կամ հագուր դե տալու ռուսաստանի կայսերական նկարտումներին այսօր ադրբեջանը շատ ավելի սուվերեն է այդ առումով քան հայաստանը չէ իհարկե այդպես չեմ կարծում Որքե դրան չհարอดարცა որովհետեւ այդ թեման ունի քան հարցազրույցներ ու մանրդարձել եմ արդեն կրկնվելու դեպքում նույնիսկ տնեցիները չեն նայում ասում եմ մի քիչ առաջ դուրը շատ լավ հա շահերը բազմատիվը ռուս ինչքան էլ տխուր է ռուս-ադրբեջանական եւ ռուս-թուրքական շահերը համակնում են եւ այդ շահերը համակվել են դեր պատերազմից առաջ եւ պատերազմի թույլատրությունն ու պատերազմի արցունքը դրա հետևանք են եւ ամբողջ խնդիրը նրանում է որ այսօր Ռուսաստանը Մինսկի խումբը համարում է նաև շփման կետ, որ կարող է արևմուտքի ու Ֆրանսիայի հետ շփվել, այդ իրեն ձեռնադու է, բայց չի գնում այդ քայլին երկու հանգամանքից ելնելով։ Մեկ, որ դրանով Ալիևին պատդրության մեջ է, է գցում ու հասկանում է խնդիրն ինչումն է եւ ժամանակի մեջ է ուզում այդ խնդիրը լուծել, սա ել ես, ես ասում եմ, ոչ թե վերլուծության վրա, ես այդպիսի տեղեկություն ունեմ բովականի ռեալ աղբյուրներից։ Երկրորդ, որ Ռուսաստան, Թուրքիա եւ Ադրբեջան պատերազմից հետո ամսին 9-ի փաստաթղթով իրար ու միջ ներքին պայմանավորվածություններ ունեն։ Եվ եթե Ռուսաստանը հրաժարվում է այդ պայմանավորվածությունները կատարվելուց, Ադրբեջանն ու Թուրքիան էլ հրաժարվում են իրենց պարտավորությունները կատարելուց։ Իսկ եթե իրանք այդ պարտավորությունները չեն կատարում, դա իր ազդեցությունն է ունենում Ուկրաինական ճակատում։ Հետևաբար, այս պատերազմը ու սրա թյլատրությունը որոշակի ներքին պայմանավորվածությունների կապի մեջ է դրել այս երեք երկրներին եւ այս երեք երկրները փորձում են ցանկացած գնով ոչ իմսկի խումբ տեղափոխել այդ պայմանավորվածությունները ընդհանուր հայտարարի վերան։ Իսկ այստեղ խնդիրը բացարձակ արտատարածքային ճանապարհի մասին չի խոսքը։ Ի՞նչ լինելու միջածք։ Ի՞նչ կա նմանը կամ այդ միջանցքի спасаրկման կամ այդ միջանցքով տեղաշարժը ապահովելու որոշակի խնդիր, որը էլի ամսինի հաստատի տխտով գրված է, որ ուղեկցումը պիտի անեն ռուսները։ Ուղակի այստեղ խնդիրը սահմանապահներ ովքեն ովքեր են կանգնելու, մաքսավորներ ովքեր են լինելու, ֆront office-ում ովքեր են լինելու բակ առաջ առաջնագծում ովքեր են լինելու հետին գծում ովքեր են լինել։ Սրանք բանակցության թեմաներ են, որոնم ռուսաստանը խոս, խոստումներ ունի տված, իսկ արևմուտքը մաքսիմալ չի ուզում, որ այ այդ ճանապարը Թուրքիան ադրբեջանի հետ կապող ճանապարը իր ազդեցության տակ վերցնի ամբողջությամբ ռուսաստանը։ Ինչու՞ ասենք, եթե կարելի կարճինչ, դուք ասում եք ռուսաստանի թույլտվությունը, ապա դերազմի մասին խոսելիս հա, մի քանի անգամ նշեցիք եբրուս փորձագետները հետ են խոսում, իրենք ասում են, ինչի մասին խոսքը Ռուսաստան ամեն ինչի, որ վերազգում է այդ գործային տարածաշրջանում եւ Ադրբեջանը Թուրքիայի միջոցով կարողանել այն ինչ ցանկանում է անել շատ հաջող։ Ինչու է դա վստա որ դա հենց Ռուսաստանի թույլտվությամբ է տեղի ունեցել։ Վադիասով նախ որ Ռուսաստանի թույլտվությամբ է արվել, այդ մասին ասել է Զատուլինը, որ գիտեք շատ հայամետ քաղաքական գործիչ է, որը հիմնականում երկարժաման է։ Ինձ այդպես էլ ասել է, ասել է մեր թուրքի։ Այո, ասել է, եթե Ռուսաստանի թույլտվությունը չլներ, Ադրբեջանը չեր կարող որևէ կերպ նաման պատերազմ սկսել։ Այդ մասին խոսել է Շոյգուն, որ ասել է նաև իրենց Թուրքերի հետ փոխադարձ կապով աջակցությամբ ունեցանք այն արձանգը, որը բավարարում է իրենց։ Եվ երկրորդ կան հանգամանքը։ Ռուսաստանն է հաշվարկում էր, որ Ուկրաինա, Մոլդովա, Մերզբացյան հանրապետությունները վերևից, ես դեռ ներկայ իշնում էր Վրաստան, Վրաստանից հետո Հայաստանն էր։ Հեղափոխությունից հետո ԱԿՆՀ-ն էր, որ Հայաստանը դեպի արևմտյան ուղի է վերցրել։ Նիկոլ Փաշինյանը անգամ չեր դիմավորում եւ շատ ճիշտ էր անում իմ կարծիքով Պուտինին ու դիմավորում էր նախագահական նստավայրում, ասում էր պարոն Լավրովը պիտի իրականության հետ հաշվի նստի եւ այլն ի փորք լավրովա կաղ, քաղաքական։ Այսինքն Ռուսաստանը տեսնում էր, որ Հայաստանը հստակ արևմտյան ուղի էր գնալիս։ Եվ այդ իրականությունը մեզ votes-ն հատ տվեց հետ։ Եվ այդ իրականության պայմաններում իրենք այլ տարբերակ Հայաստանի, Վրաստանի Էդգիցը կտրելու ժողովրդավարությունից, կտրելու գիծ այլ տարբերակ չկթան, քան Բրնակալ Ալիևի միջոցով պատերազմ հրաալել, նախ Հայաստանը խեղճացնել, գցել է, հետո որից հետո անցնել Վրաստանին, հետո Ուկրաինա եւ Հիմա եթե մենք համարում ենք, որ Ներոցում կարծում եք դա ճիշտ դիսկուրոշում էր Հայաստանի իշխանությունների չդիմավորել Պուտինին կամ չգիտեմ, ինչ որ մի ձև գրգռել Ռուսաստանին կամ հրահരել։ Գիտակ որովհետև վերջում վնասել կրելու Հայաստան պետությունը, իշխանությունները կարող են իրենց չէր տղայական կեցվածքի մեջ լինել, souverainություն խաղալ, բայց պետության ճակատագրի հետ խաղալ։ Գիտակ նախ ես չեմ կարծում, որ Պուտինի դիմավորել չդիմավորելովը ռուսական քաղաքականությունը որոշվում։ Սերսարքսյանը 1000 անգամ դիմավորել է, բայց միայն 2016 թվականին այդ պատերազմը եղավ, նույնիսկ 2 գումարա 2 գումարած 5 տարբերակով չեղավ, նույնիսկ 7 տարբերակը Սերսարքսյանը առաջարկեց ճեղավ, այսինքն Ռուսաստանը ունի իր գիծը, որը իրականացնում է։ Ու երբ որ դու տեսնում ես, որ այդ երկիրը դրած իր գիսն է իրականացնում, դու պիտի ցույց տաս, որ այլ entrank ունես, es mek Բայց եթե դիվանագիտական առումով քցնելը վնասի օգուտ չի եւ ճիշտ արեց։ Երկրորդ, եթե աշխարի բոլոր երկրների նախագահներին դիմավորում է, նախագահականում Պուտինինն էլ պիտի դիմավորի նախագահական։ Եթե ինքը գնար, չգիտեմ, այն ժամանակ Միացյալ Նահանգների նախագահն ով էր Թրամփն էր, գնար Թրամփին օտանավակայանում դիմավորեր, իսկ Պուտինին այստեղ կասեի սխալ է, կաս է արել։ Կամ նույնիսկ Բակրոնին գնար այնտեղ դիմավորեր Պուտինին այստեղ կասեի սխալ է արել։ Բայց ֆրանկոֆոնիայի շրջանակում Մակրոնին էլ է այդտեղ դիմավորյալս, չէ՞։ Այսինքն, այս դարձնել թեմա այ որ Նիկոլ Փաշինյանը չհասցեր Արցախը Հայաստանը ու վերջ, Պուտինին չդիմավորեր նախագահականումս ապատերազմը չեր լինի, հետեւաբար ինքն է մեղավոր։ ապատերազմի մեղավորը մենք ենք, որ երկրի տնտեսությունը 2004 թվականից Հայաստանի ռազմական բալանսը, Ադրբեջանի ռազմական բալանսին զիջեց, Հայաստանը ոչինչ չարեց էդ մեծախոսները ամեն ինչ անում էին՝ մտածելով, որ Ռուսաստանից չի թողի պատերազմը կցնենք, կցնենք ինչքան կա, կարևոր է։ Ռուսաստանը համարի, որ մենք բਾਰੇ կանենք ու պատերազմը չի։ Իսկ Ռուսաստանը ուշադրությունը շեղեց, parzvez մենք բանկրոտ ենք։ Մեծ հաշվով այդ հարցում։ Ա, Պարս Սարգսյան, նաև խոսվեց նրա մասին, որ ա, այս վերջերս էլի ամենտարոնական խորհրդի քարտուղարը ասաց, որ փորձելու են Արցախյան հակամարտությանը արանձնացնել հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման գործընթացից հնարավոր է նամանը ոչ բացառազակ հնարավոր չի այնպես ինչպես հայ-թուրքական հարաբերությունները հնարավոր չի առանց նախապայմանների խնդիրներ լուծել եւ Թուրքիան բնականաբար ասում է որ իեն քու ադրբեջանը մեկ ազգ երկու պետություն է այնպեսal հայաստան ու արցախ մեկ ազգ երկու պետություն են եւ եթե իրենց կարելի է իրեն հզոր են այդ ներկայացնում են ու խնդիրը պիտի աշխարի առաջ դնես ոչ միայն հզորությունը բայց եթե իրենց կարելի է օրենքը ուրեմն ես էլ եկարելի ես խնդիրը եւ առանց այդ լույսել ու աննարին է եւ պատահական չի որ անցած տարվա ամբողջ ընթացքում միացան նանգների դեսպանը առնվազն 4-5 հազարյից սկսել է հենց այդ բանով որ կարքավիճակի հարցը պիտի լուծվի Այսինքն, խնդիրը դրրել է որ առաջնայինը կարքավիճակի արսն է։ Ես էլ ձեր մոտ հարցազրույցներ տվել եմ ու ասել եմ, քանի կարքավիճակի հարցը չի լուծվել՝ սահմանազատում, սահմանագծում, ճանապարհներ եւ այլը, սրանք չեն գործելու։ Նույնիսկ անելու դեպքում չեն գործ։ Ձորปահի իրենք կանգնելու են։ Իհարկե, բացի կանգնելը, հենց սահմանազատել ենք, բաժանել ենք, սահմանազատել ենք, զորքերը կանգնեցրել ենք, միևնույն է, ինչ որ բայ իրար վրա կրակելու են նորից որովհետև քննիրը գլոբալ քննիրը արմատը որտեղ է չի լուծվել։ Իսկ արմատը Արցախի ժողովրդի արկավիճակի հարցն է։ Այս արկավիճակի քննիրն է, որ պիտի քննարկման թեմա դառնա։ Քննարկման թեման ցավոք մեր ժողովրդը մտածում է, որ մենք ասում ենք քննարկման թեմա, այդ նշանակում է, որ 100% համոզված ենք, որ Արցախը անկախ կարքավիճակեսնա ոչ մենք ուզում ենք որ անկախ կարքավիճակ ստանանք բայց դա չի նշանակ որ կստանա այդ դա չի նշանակում որ կստանա այդ ուղությամբ աշխատանքի անել պետք եւ առաջնային խնդիրը կարքավիճակի հարցն է որը պիտի լուծվի եւ ես παραակայում եմ որ թե հայ-թուրքական հարաբերությունները թե հայ-ադրբեջանական հարաբերությունները կարող են լուծում ստանալ բայց այն παραակայում երբ որ Ադրբեջանը Հայաստանի իշխանների հետ կապված խնդիրներ է ներկայացնում է ոչ թե ագրեսիա, այլ ինքը ներխուժել է յենթադրենք Վարթենիսի տարածք կամ Սևլեջի տարածք։ Ասում է հետ իմ տարածքն է Ստորագրել ենք փաստաթղթում որ 7 շրջանները հետ են տալիս։ Այդ մտնում է այդ 7 շրջանների մեջ ու իրենք չեն կատարել, մենք ենք գնացել մեր սահմանները գծել։ Աշխարհն ասում է՝ դե՛ բերեք այս համանասնատման գործընթացն արեք, մենք էլ պատրաստ ենք դրանում օգնել։ Ու էստեղ մենք ասենք կամ Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղարն ասի, որ չէ, քանի Արցախի հարցը չի լուծվել, մենք այդ հարցերին չենք առադարձում, ես համարում եմ սխալ։ Բնականաբար ինդեմոցիոն է հարցը դիտի բարձրացնի, բնականաբար ինդեմոցիոնը պիտի կննադատի ու ճիշտ կանի, որ կննադատի այդ թեմաները, բայց այս հարցերը կան, եւ այս հարցերում Հայաստանը պիտի աշխատի իր դիվանագիտական յենթատեքստում մաքսիմալ կառուցողական թվալ։ Տեսեք, ես նայում եմ ձեր հերոստաշարեր, տեսում եմ բազմաթիվ մարտիկ, որոնք շատ խելոք տեսակետներ են ասում։ Մի քանի անգամ առաջ արկել եմ, որ ուղեղային կենտրոնը ձևավորել պետք։ Նույն 2023 թվականին մենք չենք ուզում, որ Էրդողանն ընտրվի, թե ուզում ենք Էրդողանն ընտրվի այդ ավելի ձեռնադուկը։ Էս հաշվելու խնդիր է, հասկանում եք, պետք չի դոգմաների մեջ չենքնել։ Այսինքն՝ մարդիկ, ովքեր գալիս են այստեղ հասարակական հիմունքներով հարցազրույցներ են տալի, պատրաստի են եւ այլն, եւ այլն, էս մարդկանց պոտենցիալը ընդհանրապես չենք օգտագործում։ Այդ մարդկանց այդ ուղղային կենտրոններում հավաքելը պետք քննարկումների եւ այլնի առաջարկեր աշխատավարձով չեն ուզում ազատ։ Պետության նոկնելու համար ཐոգան այդ քննարկումներին մասնակցեն գանկը մասնակցեն։ Անկախ նրանից միացյալ նանգներում դասախոսում են թե ինչ on-line կմասնակցեն։ Այս պոտենցիալը մենք մեր համայն ժողովրդական մտավոր դիվանագիտական պոտենցիալը այս փուլում մաքսիմալ պիտի օգտագործենք։ Հետնել փորձենք հնարավորինս զինել հայկական բանակը, հնարավորինս ռուսներից դուրս զենք զինամթեր գնել, հնարավորինս փոխել հայաստանի բանակի կառուցվածքը, որպեսզի պատրաստ լինենք համապատասխան իրավիճակներում ցամանային ինչ-ինչ խախտումներին համապատասխան կամ արժանապատիվ հերթարվածտալ։ այդ ռազմական բանակցությունները ընդանում կան ընդհանուր երկու պայմանավորվածություն, հա, երրորդ երկրի քաղաքացիների համար սահմանո բացել եւ կարգո, այսպես ասած, avia փոխադրումներ իրականացնել մերնա փոխադրումների մասին է խոսքը դրանք ղիրագորձվում եւ արդյոք կարելի է ակնկալել որ հայտուրկական ծանոմը վերջապես գծվի եւ դիվանագիտական հարաբերություններ այսինքն այս անգամ բանաձունները աջակցությամբ սակվեն գործընթացը Խնդիրը միանշանակ ինտեգրությունների դաշտի է, բայց ինձ թվում է դա մետ ինտեգրությունն անելու։ Ես համոզված եմ, որ օտար երկրի քաղաքացիների առումով ճանապարհը կբացվի, եւ դա շատ դրական եմ գնահատում, թե քューズ այդ առումով, որ միայն օտար երրորդ երկրի քաղաքացիներ կարողանան Հայաստանով Թուրքիա գնալ եւ հակառակը։ Ես կարծում եմ, որ եթե երկադգծի առումով որոշակի հնարավորություններ կան ճանապարհը վերաբացելու, ապա ավտո նո ճանապարհի առումով խնդիրները շատ հետոյի հարց են եւ բավականին լուրջ բանակցությունների եւ նաեւ ինժեներատեխնիկական աշխատանքի խնդրումներ ունեն, որոնք այս արվա է գոխարվա խնդիր չեն։ Այս ամբողջ խնդիրները իրենց ց բողոքությամբ կարող են փոխվել 2023 թվականի Թուրքիայի ներդրություններից հետո։ Այս ամբողջ խնդիրները իրենց բողոքությամբ կարող են փոխվել ռուս-ուկրաինական պատերազմի արդյունքներով եւ դրազալգացումների իմ անվրա։ Բայց այն ինչ որ այսօր կա, որ Հայաստանն ու Թուրքիան շփվում են, որ Թուրքիան համաձայնվում է նույնիսկ Ադրբեջանի հետ Այդ ամեն ինչը եղբայր լինելով Հանդերս երրորդ երկրների համար ճանապարհը բացել, ես կարծում եմ, որ դրական է եւ ես կարծում եմ, որ այդ քաղաքակիրթ աշխարհի ճնշումների հետևանք է եւ բնական է, որ Թուրքիայի բնակչության 65-70% ցտի ինձ վերջի արցումների արևմտյան մտեցում ունեն եւ արևմտյան ապրելակերպ են ապատկերացնում եւ Էրդողանը պիտի աշխատի ներություններում շատ քվել ունենալու համար բավարարել այդ պահանջարկը, այսինքնը Թուրքիայի երիտասարդությունը արևմտյան արժեքներով ապրող երիտասարդություն է, իսկ արևմուտքն ուզում է ճանապարհների բացել, ազատ տեղաշարժ, իրենք էլ են ուզում հասկանալ Հայաստանը, մեր երիտասարդներն էլ են ուզում իսկապես Թուրքիան տեսնել, հասկանալ։ Այս բնական բանկը Հարևան ժողովրդների անկախ ներքին ճշտամանքը, եւ այս բնական, այս բնական մի քիչ ազդեցությունը մի քիչ աշխատել է քաղաքականության մեջ, եւ ես կարծում եմ, որ ժամանակի մեջ, եթե ամեն ինչ ճիշտ ունով գնա ու պատերազմը մեծ ցավալներ չներարի, այո, ինչ որ պահի եկող տարվա սկզբներին կարող է հասնել նրան, որ արդեն հայաստանի քաղաքացիները եւ ตุրքիայի քաղաքացիները զուտ քաղաքացիներ առանց մեքենաների չզամանատեն։ Եվ վերջին հարցը, խոսեցիք ռուս-ուկրաինական պատերազմից, որը ամիջական ազդեցությունն ունենում հայաստանի մեր տարածաշրջանի վրա, հայաստանի համար ասած ձes, որ յելքնե առավել նախընտրելի ռուս-ուկրաինական патерիազմի։ Патерիազմում ես կարծում եմ, որ ռուս-ուկրաինական патерիազմում չի կարող լինել այնպե՞ս, որ ռուսաստանը հախտի եւ ռուսաստանը ինքն էլ էt հասկացել հախտանակ ասացի իր մտեցումներով, իր ընկալումներով, որովհետեւ գրավել 40 եւ ավել միլիոնանոց երկիրը, որը չի ուզում որը տեսականորեն ցաղիկներով չդիմավորեց եւ այլեւս մտեցումը սխալերի եւ այդեղ ոստիկաներով պահել իշխանությունը կամ դնել դր, դր, դրատոների, որոնք ըստ իհիմի է հնարավոր չի այդ անհնարինը։ Ինչ է նշանակում այսօրվա պարագայում Ռուսաստանի համար հաղտանակը քիչ հասկանալի մեղմ ասած առավել եւս որ այն խնդիրները որ ռուսաստանը դրեց իր առաջ արդեն պարտվել է որովհետեւ ռուսաստանը խնդիր դրեց նատոն հետ տանել ոչ թե 97 թվականի գծերը էս էս խնդիր ներդնում, բայց այսօր արդեն ֆիններն ու շվեդները ՆԱՏՕ-ի անդամ են դառնում, միացյալ nahknerը el ավել ես սպառազինում այդ շրջանի ՆԱՏՕ-ի անդամ ժողովրդերին, այսօր արդեն ռուսական զորքեր հետ, զորքերի այդ կամուրջն ռմբակոծել ուկրաինացիները եւ զորքերը 30 հազարանոց զորախում տեսականորեն կտրվել է ռազմական օկնությունից եւ այլ, այսինքն՝ նույն ռազմի դաշտում էլ խնդիրներ կան այդ սպառազինությունը մտնելով։ Լավագույն լուսումը պատերազմը դաธารեսներն է, ես միշտ գողնակից են բանակցային ճանապարհով խնդիրները լուծելու։ Ես շատ կուզենամ, որ Ռուսաստանի նախագահը եւ Ուկրաինայի նախագահը նստեն բանակցային սեղանների եւ փորձեն ապարզել, Ռուսաստան որն է քո համար հաղթանակը, Ուկրաինա որն է քո համար այն սահմանը, որ եղբայրական սลาվոն երկու ժողովուրդներ նույն հավատքի չեն կարողանում տարածքային վեճը իրար մեջ կիսելով, ու այսօր եթե նայում եք երկու համաշխարային պատերազմների կողմ դրած ամենաարյունալի պատերազմն է, ամենաշատ զոհեր տարած, ու էս չի արդարացվում։ Չի արդարացվում նաև Ուկրաինայի համար։ Հավատացեք, նույզելիսco համար էս խնդիրը ինքնազգային ազատագրական պայքար է մղում, սեփական հողի տարածքի համար։ Բայց պատերազմները հետևանկ են թողում, սպի կործված կյանքեր բերում են նաև արժանապատվություն։ Ուկրաինայի ժողովուրդը իր արժանապատվությունը զերծ է։ Ես գտնում եմ, որ քտրի լուսումը պիտի լինի ու լինելու է բանակցային ճանապարհը, որտեղ հախտանակ ու դրոշակը դնելու ճանապարհը գոյություն ունի։ Հետևաբար այդ բանակցային ճանապարհը ինչքան շուտ, այնքան լավ։ Պարտված Ռուսաստանը, վերջնական պարտված Ռուսաստանը ու պլուզված Ռուսաստանը Հայաստանի համար շատ ավելի վտանգավոր կարող է դառնալ։ Բայց ես այն կարծիքին եմ, որ պարտվի թե չպարտվի Ռուսաստանը, Ա, ռուսաստանում իշխանություն օրերից մի որ փոխվելու է Պուտինը հավերժ չի։ Իսկ նորեկած Ռուսաստանի իշխանությունը անելու են քայլեր ինչ մինչե այտեն արել է Գարբաչովը, ինչ արել է Յելցինը, ինչ արել է դրանից առաջ Խրուշչովը, այսինքն՝ Պուտինին հակա է անել ու աշխարհին դիմելու է ասելու է պատժամիջոցները։ Հանեք մեր վրայից, որ կարողանանք քանակել, ասելու են Ուկրաինայի Տարասկայինambոխչականությունը ճանաչեք ու պատժամիջոցները կանենք ձեզ կողքնենք։ Դա է միանշանակ հանելու է ռեալ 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 գրիմը, այսպես է եղել։ Գարբաչով ավելի լավ պայմաններում Գերմանիա այս դուրս եկավ։ Ռուսաստանի կենսագրությունը այդտեղ։ Ու այս նոր եկածը Յելցինի նման ասելու է գնացեք դուք էլ ձեր ձեր Հայաստանն էլ, ձեր Ուկրաինան էլ, ձեր Ղազստանն էլ։ Ռուսաստանը Ռուսաստանի համար է լինելու։ Մենք Եվրոպական տեսակի ժողովուրդ ենք, Եվրովա, մենք ենք ձգվել ու Եվրոպա, մենք ենք ձգնելու ՆԱՏՕ-ի հետ համագործակցության այն ինչ ելցինն արեց։ Ու մենք այդ ժամանակ փաստի առաջ ենք կանգնելու, այդ 102-րդը վերցնելու են գնան Ղարաբաղից վերցնելու են գնան։ Սրան պիտի պատրաստ լինենք, թե չէ։ Ես որպես մարդ, որպես քաղաքական, անհատ ու քաղաքական, հասակություն, հանրապետություն, քուսակցիո աշխատում եմ ես ուղության վրա։ ես արևմտամետ չեմ ուղնուցուցով հայեմ ու իմ շրջապատի տղեկն էլ պատերազմից ցած տղեկ են այդ բանի վրա։ Բայց կան ուղություններ, որոնց ուղությամբ աշխատանք անել է պետք։ Մենք փորձում ենք այդ աշխատանքն անել։ Կան մարդիկ, որտեվ հակառակ ուղիան վրա են, թող իրենք էլ իրենց աշխատանքը ամբողջությամբ անեն։ Ու մեր բանավեճը լինի այդ դաշտում, այդ բանավեճը լինի ազգային ժողովում, ոչ թե փողոցում իրար հայոյելով։ Բայց երցինի ժամանակ չգնացին Հայաստանից ժամանակ կնկվեցին պայմանագրերը եւ 102-րդ բազան զեվավորվեց։ Գիտեք, որտեղ մենք խնդրեցինք, որ չգնան, այո, մենք խնդրեցինք, որ մնան, մենք կարային, մենք կարող էինք նույն Վրաստանին նման որևէ բազա ճոզել, Ադրբեջանի նման բազա ճոզել, ընդհակառակը Գաբալայից ասել հեռացեք։ Բայց իլքենձին այս ժամանակով մենք մի պարագայում դուժել ենք, դուժել ենք դրամի պարագայ։ Տեսեք Հայաստանը ամենաուշը եղավ եւ ամենաշատ փողը կորցրեցին հայերը։ Այստեղ էլ պետք է երկու տարբերակը մտածել, որ ամենաուշը չլինենք։ Շնորհակալ եմ։ Խնդրեմ։ Սիվիլենտի ծաղարը մ Երուսեթի Արամ Սարգսյանի հետ։ Առողջ ճիղեք։ Կհանդիպենք։